մեր վրայից ու արդեն հագնում ենք նոր հագուստ, սուրբ հագուստ ու մաքուր հագուստ, եւ ասում է՝ «Եւ ձեր մտքով ու հոգով նորոգվեցեք»։ Ուրիշ տեղ ասում է՝ «Ձեր մտքերը գերի վերցրեք»։ Երբ որ ձեր մտքերը, մեր մտքերը մենք գերի ենք վերցնում, արդեն դրանից հետո չարը չի կարողանում մեր մտքերին վերկպնել, որովհետև մենք գիտենք մեր կյանքը հոգևոր պատերազմ է, ու հոգևոր պատերազմը ընթանում է մեր մտքերում, եւ մտքերը երբ որ գերի վերցրեցին, ոչ ոք չի կարող մեզ խանգարել։ Ու շատ կարևոր է նաև օգնենք բարձրանալու մեջ մեր զինակից ընկերներին։ Ովքեր են մեր զինակից ընկերները? Ամեն մեկս, որ ստեղ նստած է։ Բայց շատ ժամանակ ցավոք սրտի լսվում է, երբ որ եկեղեցում չեն, մեկը մյուսի մասին չարախոսում է, մեկը բամբասում է, մեկը նայում է, տեսա, էս ինչ է հագել,